Թեք դեպի հանրությունը ձեր դժոխային դեր։ Երեխեք մի Իսկ կներեք, դժոխքում ավելի վատ հեսնել մեր իրականություն։ Այնտեղից է գալիս, ոնց անել։ Մի հատ Եկեք կթարգմանեք։ ես թարգմանեմ, այո, այստեղ շատ ավելի վատ է եւ այդպես մահվան դեսպանն է եկել Եկել է մեր դժոխքից, ոչ, եկել է բացատրի, որ Նիկոլի ժամանակն է տանելու եւ ներկայացնում է Նիկոլի մեղքերը, եթե կարելի է ես ներկայացնեմ, մի րոպե, այլասերվածություն։ Ժողովուրդ, մեջտեղ եկեք, որ բոլոր կամերաները կարենան նկարեն, էլի, մեջտեղ Նրանք բոլորս մեկ էլ դիմացը կկանգնեն։ Գնացեք դեպի կրակ։ Զգուշ, այո։ Նախ նորից սկսեք, ինչ յուրօրինակ մոտեցում էր այս Ուրեմն ամենին։ սա մեր մահվան դեսպանն է, եկել է դժոխքից, ասելու, որ արդեն Նիկոլի ժամանակն է, վերջապես հեռանալու դժոխք, եւ Նիկոլին, Նիկոլի կենակցին եւ Նիկոլի ամբողջ թիմին արդեն դժոխքում սպասում են։ Սա Նիկոլի մեղքերն են, որ եկել է թվարկելու, որ դժոխքի շատ քիչ պատիժ մարդիկ, ովքեր որ պատիժ են կրում հիմա դժոխքում, շատ քչերն են, որ այսքան շատ մեղքեր են գործել եւ այդպես սրբապղծություն, նեռապաշտություն, թալան, դավաճանություն, չարություն, նենգափոխություն, պարտություն եւ այլասերվածություն, որի մասին ասեցինք արդեն, ու սրբապղծություն, որը եւս ասեցինք։ Սա խնդրում ենք մենք դժոխքի դեսպանը պահի։